Այսօր կխոսենք այն կոնֆլիկտների մասին, որոնց մասնակից է դարձել մեր հարևան Վրաստանը։ Թեման բարդ է եւ նուրբ։ Այստեղ մի կողմից առկա է հետկայսերական կամ հետգաղութային հակամարտություն Ռուսաստանի եւ Վրաստանի միջեւ, մյուս կողմից ազգամիջյան հակամարտություններ հենց Վրաստանի ներսում։ Բացի այդ, այս ամենը նաեւ առնչվում է գլոբալ գործընթացների, մասնավորապես Ռուսաստան արևմուտք հակամարտության հետ։ Մինչև ԽՍՀՄ փլուզումը խորհրդային Վրաստանի կազմում կային 3 ինքնավարություններ՝ Աբխազիան, Աջարիան եւ Հարավային Օսիան։ Երբ 80-ականներին երկրում թափ էր հավաքում ազգային ժողովրդավարական շարժումը, որի նպատակն էր հասնել երկրի անկախությանը, դա անհանգստացնում էր խորհրդային Վրաստանի ազգային փոքրամասնություններին։ Բանն այն է, որ շարժման որոշ առաջնորդներ ունեին արմատական ազգայնական հայացքներ։ Նրանց կարգախոսն էր Վրաստանը վրացների համար։ Ճիշտ է, նրանք պնդում էին, որ այդ կարգախոսը ուղղված է ոչ թե ազգային փոքրամասնությունների դեմ, այլ խորհրդային կայսրության։ Սակայն բոլորին չէ, որ այդ բացատրությունը համոզիչ էր թվում։ Իր հերթին ԽՍՀՄ կենտրոնական իշխանությունը օգտագործում էր այդ հակասություններն իր օգտին։ Դրանք հատկապես սրված էին Աբխազիայում և Հարավային Օսիայում։ Ինչպես Վրաստանն էր ուզում անջատվել խորհրդային միությունից, այնպես էլ ինքնավարություններն իրենց հերթին ուզում էին անջատվել Վրաստանից։ 1989 թվականի մարտին տեղի ունեցավ Աբխազների բազմահազարանոց հանրահավաք, որը պահանջեց Աբխազիան դուրս բերել Վրաստանի կազմից և նրան տալ խորհրդային հանրապետության կարգավիճակ։ Մի քանի ամսվա ընթացքում վրացների և Աբխազների միջև այնպիսի մեծ լարում էր առաջացել, որ հուլիսին Աբխազիայի մայրաքաղաք Սուխումիում վրաց-աբխազական բախումների ժամանակ սպանվեց 18 մարդ, հարյուրավոր մարդիկ վիրավորվեցին։ Իրավիճակը կայունացավ միայն խորհրդային զորքերի միջամտության արդյունքում։ 1989 թվականի դրությամբ Աբխազիայում ապրում էր 500,000-ից ավել մարդ, ընդ որում բնակչության մեծամասնությունը կազմում էին վրացիները, մոտ 45.7%։ Աբխազները ինքնավար հանրապետության մեջ ունեին տիտղոսային ազգության կարգավիճակ, այսինքն Աբխազիան համարվում էր նրանց հանրապետությունը։ Սակայն նրանք կազմում էին բնակչության ընդհանրը 17.8%։ Քանակով նրանց քիչ էին զիջում ռուսները 14.3% և հայերը 14.6%։ Ի դեպ, Աբխազիայի հայերը ծագումով Համշենի շրջանից են և խոսում են Համշենի բարբարով։ Վրաստանում մեծ կարևորություն են տալիս այն հանգամանքին, որ մինչ հակամարտությունը վրացները կազմում էին Աբխազիայի բնակչության մեծամասնությունը։ Իրենց հերթին Աբխազները համարում են, որ այդ ժողովրդագրական պատկերը ստեղծվել էր արհեստականորեն։ Նրանք պատմում են, որ խորհրդային տարիներին բազմաթիվ վրացիներ տեղափոխվել են Աբխազիա Վրաստանի մյուս մասերից։ Վրացիների մեծ մասը չեն ժխտում, որ Աբխազները բնիկ ժողովուրդ են Աբխազիայի տարածքում, սակայն իրենց հերթին վրացիները խոսում են այն մասին, որ Աբխազիան միջնադարում ինտեգրված է եղել վրացական մյուս մարզերի հետ։ Փաստ է, որ Աբխազիայի թագավորությունը մեծ դեր է խաղացել վրացական պատմության ընթացքում։ Առանց պատմական վեճերի մեջ մտնելու ասենք, որ պատմականորեն վրացիները եւ Աբխազները բավականին սերտ ինտեգրված են եղել։ Այսօր էլ կարելի է հաճախ հանդիպել վրացական ազգանուններով Աբխազների եւ Աբխազական ազգանուններով վրացիների։ Մյուս կողմից Աբխազներն իրենց ծագումով եւ մշակույթով մոտ են Հյուսիսային Կովկասի ժողովրդներին, մասնավորապես ադըղներին, չերքեզներին եւ այլն։ Կրոնական առումով այսօրվա Աբխազիայի բնակիչների մեծ մասը քրիստոնյա են, սակայն շատ Աբխազներ նաեւ մուսուլման են։ Մուսուլման Աբխազների մեծ մասը արտաքսվել է ռուսական իշխանությունների կողմից 19-րդ դարում, և այսօր հզոր աբխազական համայնքներ կան մի քանի մուսուլմանական երկրներում, այդ թվում Թուրքիայում։ Այդուհանդերձ, առաջին լայնամասշտաբ ռազմական գործողությունները տեղի ունեցան ոչ թե Աբխազիայում, այլ Հարավային Օսիայում։ 1989 թվականին Հարավային Օսիայի բնակչությունը կազմում էր մոտ 100,000 մարդ, որից 66% օսեր էին և 29% վրացիներ։ Այստեղ ապրում էին նաև հայեր, ովքեր կազմում էին բնակչության մոտ 1%։ Օսերը Հյուսիսային Կովկասի միակ հնդիևրոպական ժողովուրդն են, պատմական ալանների ժառանգներն են։ Նրանց լեզուն պատկանում է հնդիևրոպական լեզվաընտանիքի իրանական ճյուղին։ Օսերի մեծ մասը ուղղափառ քրիստոնյա են, մի մասը մուսուլման։ ԽՍՀՄ կազմում կար ևս մեկ օսական ինքնավարություն՝ Հյուսիսային Օսիան, Ռուսաստանի մասեր կազմում։ 1990 թվականի հոկտեմբերին ընտրությունների արդյունքում Վրաստանում կոմունիստները կորցրեցին իշխանությունը։ Ընդդիմադիր կլոր Սևան կուսակցությունը եկավ իշխանության։ Վրաստանի ղեկավար դարձավ Զվիատ Գամսախուրդիան։ Գամսախուրդիային հաճախ կոչում էին պարզապես Զվիատ, իսկ նրա կողմնակիցներին Զվիադիստներ։ Զվիատը հայտնի գրող Կոնստանտինե Գամսախուրդիայի որդին էր և աչքի էր ընկնում արմատական հայացքներով և բռնկուն բնավորությամբ։ Հակամարտությունների կառավարման տեսակետից դրանք մեղմ ասած լավագույն հատկությունները չէին։ Հարավային Օսիայի և Թբիլիսիի միջև հակասությունները սրվել էին դեռևս Գամսախուրդիայի իշխանության գալուց առաջ։ Հարավային Օսիայում ստեղծվել է ժողովրդական ճակատ կազմակերպություն, որը պահանջում էր ինքնավար հանրապետության կարգավիճակ։ Գամսախուրդիայի իշխանության գալուց հետո կոնֆլիկտը սրվեց։ Գամսախուրդիան հայտարարեց, որ Հարավային Օսիայի ինքնավար մարզը լուծարված է։ 1991 թվականի հունվարին վրացական ոստիկանության և վրացի կամավորների ջոկատները արշավանք սկսեցին դեպի Հարավային Օսիա։
Այդպես սկսվեց պատերազմ, որը ընդհատումներով տևեց մինչև 1992 թվականի հունիս։ 1992 թվականի մայիսի 29-ին Հարավային Օսիան անկախություն հռչակեց։ 1992 թվականի հունիսին Ռուսաստանի միջնորդությամբ ընկվեց զինադադար։ Ռազմական գործողությունների արդյունքում Հարավային Օսիայի տարածքի մեծ մասը հայտնվեց օսերի վերահսկողության տակ։ Ռազմական գործողությունների զոհ դարձավ մոտ 1000 մարդ։ Ռազմական գործողություններն ուղեկցվում էին էթնիկ զտումներով։ Մոտ 40,000 օսեր և 20,000 վրացիներ դարձան փախստական։ Քիչ անց քաղաքացիական բախումներ սկսվեցին արդեն Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում։ 1991 թվականի վերջին Վրաստանում մեծ ժգուղություն կար Զվիատ Գամսախուրդիայի հանդեպ։ Նա անընդունելի էր դարձել ոչ միայն էթնիկ փոքրամասնությունների, այլև շատ վրացիների համար։ Գամսախուրդիայի քննադատությամբ հանդես եկան բազմաթիվ վրացի մտավորականներ։ Անգամ Զվիատի նախկին զինակիցները, ազգայնականները և ռազմականացված ջոկատները դուրս եկան նրա դեմ։ Այսպես Գամսախուրդիայի դեմ ապստամբեց վրացի ազգայնական զինյալների ջոկատը, որը կոչվում էր Մխեդրիոնի։ Նրա ղեկավարը Ջաբա Իոսիլյանին էր։ Մի շատ խարիզմատիկ անձնավորություն։ Իոսիլյանին հայտնի էր որպես գրող թատերագիր, միաժամանակ նաև օրենքով գողեր։ 1992 թվականի հունվարին Թբիլիսիում ծավալվեցին փողոցային մարտեր։ Գամսախուրդյան պարտվեց և հեռացավ Թբիլիսիից, սկզբից Հայաստան, իսկ ապա Չեչնիա։ Բայց նրա կողմնակիցները, զվիադիստները շարունակեցին զինված պայքարը Վրաստանի արևմուտքում։ Իոսելյանին և նրա կողմնակիցները նախագահի թափուր պաշտոնին հրավիրեցին Էդուարդ Շևարդնաձեին։ Նա ղեկավարել էր երկիրը խորհրդային տարիներին, ապա դարձել էր խորհրդային միության արտաքին գործերի նախարար։ Շևարդնաձեն Գորբաչովի թիմակիցն էր։ Նա մեծ դեր խաղաց սառը պատերազմի ավարտի գործում։ Սակայն Վրաստանում իրավիճակը չափազանց բարդ էր անգամ Շևարդնաձեի նման փորձառու և խորամանկ գործչի համար։ Գալով Վրաստան, նա դեռևս երկար ժամանակ չէր կարողանում լիարժեք վերահսկողություն հաստատել պետական համակարգի նկատմամբ։ Ահա հենց այդ ժամանակ լայնամասշտաբ պատերազմ սկսվեց Աբխազիայում։ Վրացական իշխանությունը հայտարարեց, որ զվիադիստների գործողությունների պատճառով վտանգված է Աբխազիայով անցնող երկաթգիծը։ Այն պաշտպանելու պատրվակով վրացական զինված խմբերը 1992 թվականի օգոստոսին մտան Աբխազիա։ Ռազմական գործողությունների սկզբնական փուլում հաջողությունը վրացական զինյալների կողմում էր։ Նրանց հաջողվեց զբաղեցնել Աբխազիայի տարածքի մեծ մասը։ Սակայն շուտով իրավիճակը փոխվեց։ Աբխազները սկսեցին աջակցություն ստանալ Ռուսաստանից։ Ըստ վրացական կողմի, նրանք ոչ միայն զենք ու զինամթերք էին ստանում Ռուսաստանից, այլև ուղիղ ռազմական աջակցություն։ Բացի այդ, աբխազներն աջակցություն էին ստանում Հյուսիսային Կովկասից։ Այնտեղ ստեղծվել էր Կովկասի լեռնային ժողովուրդների կոնֆեդերացիա կազմակերպությունը, որն աջակցում էր աբխազներին։ Աբխազներին աջակցող ջոկատների կազմում էին նաև Չեչնիայից եկած զինյալներ։ Նրանց թվում էր հայտնի գրոհային Շամիլ Բասայևը, ով նաև մասնակցել էր Արցախյան առաջին պատերազմին Ադրբեջանի կողմից։ Աբխազների ստացած աջակցությունը գումարվում էր ներքին անկայունությունը Վրաստանում։ Այս ամենի շնորհիվ աբխազներին հաջողվեց փոխել պատերազմի ընթացքը։ Վրացիները քայլ առ քայլ կորցրեցին Աբխազիայում իրենց կողմից վերահսկվող տարածքների մեծ մասը։ Ռազմական գործողություններն ուղեկցվում էին խաղաղ բնակչության հանդեպ բռնություններով և տեղահանություններով։ Այն կողմը, որը տարածք էր գրավում, փորձում էր էթնիկ զտում իրականացնել այդ տարածքում։ Սկզբում խաղաղ բնակչության հանդեպ բռնություններով աչքի էր ընկնում վրացական զորքը, որի կազմում կային արմատական ազգայնականներ և նախկին բանտարկյալներ։ Այնուհետև, երբ աբխազներն անցան հարձակման, զանգվածային բռնությունների և տեղահանման ենթարկվեցին արդեն վրացի խաղաղ բնակիչները։ Աբխազիայի պատերազմի արդյունքում զոհվեցին 5,000 վրացիներ և 4,000 աբխազներ, այդ թվում խաղաղ բնակիչներ։ Որոշ աղբյուրներ խոսում են ավելի մեծ կորուստների մասին։ Ըստ դրանց, հակամարտության արդյունքում զոհվել է 20-30,000 մարդ երկու կողմերից։ Տեղահանվեց Աբխազիայի վրացի բնակչության մեծ մասը, 200,000-ից ավել մարդ։ Վրացիներ մնացին միայն Գալիի շրջանում, որտեղ նրանք ընդունեցին Աբխազիայի իշխանությունը։ Այստեղ կարևոր է խոսել նաև այն մասին, թե ինչպես այդ կոնֆլիկտն ազդեց հայերի վրա։ Աբխազիայում ապրող հայերը սկզբից փորձում էին չեզոքություն պահպանել։ Սակայն ժամանակի ընթացքում ի հայտ եկավ Բաղրամյան գումարտակը, որը կռիվներին մասնակցում էր աբխազների կողմից։ Միևնույն ժամանակ վրացական զորքերի կազմում կային բազմաթիվ հայ մարտիկներ Վրաստանի մյուս տարածքներից։ Այժմ Աբխազիայում ապրում են բազմաթիվ հայեր, ըստ որոշ աղբյուրների նրանց քանակն առնվազն չի զիջում աբխազների քանակին։ Այնուամենայնիվ Աբխազիայի հայերը չունեն քաղաքական ամբիցիաներ։ Ի վերջո Ռուսաստանի միջնորդությամբ կնքվեց զինադադար։ Հետաքրքիր զուգատիպությամբ դա տեղի ունեցավ 1994 թվականի մայիսին Արցախում պատերազմի ավարտից մի քանի օր անց։ Այդ ժամանակ Ռուսաստանը դեռևս գերադասում էր հանդես գալ որպես միջնորդ։ Զինադադարից հետո ռուսական զորքերը տեղակայվեցին Աբխազիայում որպես խաղաղապահներ։
Վրաստանի իշխանության դիրքորոշումը եւս փոխվեց։ Ի տարբերություն Գամսախուրդիայի, Շևարդնաձեն ավելի բալանսավորված քաղաքականություն էր վարում։ Մի կողմից նա զարգացնում էր հարաբերությունները արևմուտքի հետ, մյուս կողմից փորձում էր լեզու գտնել Ռուսաստանի հետ։ Ռուսաստանն իր հերթին պատրաստ էր զիջումների գնալ Աբխազիայի եւ Հարավային Օսիայի հարցերում, եթե Վրաստանը վերադառնար ռուսամետ կողմնորոշման։ 1996 թվականին Ռուսաստանն անգամ միացավ Աբխազիայի տնտեսական շրջափակմանը, որը հայտարարվեց ԱՊՀ-ի կողմից։ Սա լուրջ խնդիրներ առաջացրեց այդ չճանաչված հանրապետության համար եւ քիչ էր մնում հանգեցնել բախումների ռուսական եւ աբխազական ուժերի միջեւ։ Սակայն մեծ հաշվով Վրաստանի եւ Ռուսաստանի շահերը հակադիր էին եւ ռուս-վրացական մերձեցումը կարճատև եղավ։ Ռուսաստանի եւ Վրաստանի հարաբերությունները սրվեցին 2003 թվականից հետո, երբ Վրաստանում տեղի ունեցավ Վարդերի հեղափոխությունը։ Հեղափոխության արդյունքում իշխանության եկավ Միխեիլ Սաակաշվիլին։ Նա պայքար ծավալեց կոռուպցիայի դեմ եւ հայտարարեց, որ Վրաստանի նպատակն է միանալ Եվրամիությանը եւ ՆԱՏՕ-ին, ինչպես նաեւ Վրաստանի կազմում վերամիավորել Աբխազիան եւ Հարավային Օսիան։ Այս ամենը դուր չէր գալիս Կրեմլին։ Այդ ժամանակ Ռուսաստանում արդեն իսկ իշխանության էր եկել պետական անվտանգության կոմիտեի նախկին աշխատակից Վլադիմիր Պուտինը։ Նա համարում էր, որ ԽՍՀՄ փլուզումը 20-րդ դարի մեծագույն աշխարհակաղակական ողբերգությունն է։ Նա չէր թաքցնում, որ իր նպատակն է Ռուսաստանի ազդեցության վերականգնումը հետխորհրդային տարածությունում։ Ռուսաստանի եւ Վրաստանի հարաբերությունները սկսեցին վատթարանալ։ Ավելին, դրանք սկսեցին դիտարկվել Ռուսաստան-Արևմուտք հարաբերությունների համատեքստում, որոնք եւս բավականին բարդ էին։ Դրանք հատկապես սրվեցին, երբ 2008 թվականի փետրվարին Կոսովոն անկախություն հռչակեց, եւ Արևմուտքի երկրների մեծամասնությունը ճանաչեցին Կոսովոյի անկախությունը։ Ռուսաստանը հայտարարեց, որ սա վտանգավոր նախադեպ է, որը կունենա հետևանքներ, եւ այդ հետևանքներն իր վրա զգաց հենց Վրաստանը։ 2008 թվականի գարնանը եւ ամռանը ռուս-վրացական հարաբերությունները խիստ ծրվեցին։ Հարավային Օսիայի եւ Վրաստանի շփման գծում պարբերաբար միջադեպեր եւ բախումներ էին տեղի ունենում։ 2008 թվականի օգոստոսի 8-ին դրանք վերածվեցին լայնամասշտաբ պատերազմի։ Այն տևեց ընդամենը 5 օր։ Պատերազմի օրերին շատ մեղադրանքներ կային երկու կողմերից, առանց թե ով է սկսել պատերազմը։ Ռուսական քարոշչությունը պնդում էր, որ Վրաստանը փորձել էր իրականացնել օսերի ցեղասպանություն եւ իր սեփական գործողությունները կոչում էր խաղաղության պարտադրում։ Ժամանակի ընթացքում ակնհայտ դարձավ, որ այս պատերազմը Պուտինի վարչակարգի նեոգաղութային քաղաքականության մի մասն էր։ Միաժամանակ շատ վերլուծաբանների կարծիքով Սաակաշվիլիի արմատական հռետորաբանությունը եւ ոչ միշտ մտածված գործողությունները հեշտացրեցին Կրեմլի նպատակների իրականացումը։ Պատերազմի ընթացքը կանխատեսելի էր։ Ռուսաստանի եւ Վրաստանի ուժերն անհավասար էին։ Ճիշտ է, Վրաստանի բանակում լուրջ բարեփոխումներ էին իրականացվել արևմուտքի աջակցությամբ, բայց դա բավարար չէր ռուսական զորքերի առաջխաղացումը կանխելու համար։ Սկզբնական փուլում վրացիները մտան Ցխինվալ, սակայն շատ արագ դուրս մղվեցին։ Ռուսական զորքերը մտան վրացական Գորի քաղաք եւ շարժվեցին դեպի Թբիլիսի։ Աբխազիա եւ Հարավային Օսիայի այն շրջանները, որոնք դեռ մնում էին վրացական վրացկողության տակ, եւս զբաղեցվեցին ռուսական ուժերի կողմից։ Այնտեղ ապրող վրացիները ստիպված էին հեռանալ։ Արևմուտքը միայն դիվանագիտական աջակցություն ցույց տվեց Վրաստանին։ Լեհաստանի, Ուկրաինայի եւ Բալթյան երկրների ղեկավարները եկան Թբիլիսի եւ ելույթ ունեցան քաղաքի կենտրոնում տեղի ունեցած մեծ հանրահավաքում։ Ֆրանսիայի նախագահ Սարկոզին հանդես եկավ որպես միջնորդ։ Նրա առաջարկած զինադադարի համաձայնագիրն ընդունվեց։ Պատերազմը դադարեցվեց։ Մի քանի շաբաթ անց 2008 թվականի օգոստոսի 26-ին Ռուսաստանը ճանաչեց Հարավային Օսիայի եւ Աբխազիայի անկախությունը։ Նրան հետևեցին միայն մի քանի երկրներ՝ Նիկարագուան, Վենեսուելան, Սիրիան եւ Նաուրուն։ Ճանաչման մասին հայտարարեցին նաեւ Վանուատուն եւ Տուվալուն, սակայն հետագայում հրաժարվեցին այդ դիրքորոշումից։ Ըստ էության 2008 թվականին հաստատված ստատուս քվոն պահպանվում է մինչև այժմ։ Աբխազիան եւ Հարավային Օսիան մնում են ռուսական ազդեցության տակ գտնվող տարածքներ։ Վրաստանում դրանք համարվում են օկուպացված։ Վրաստանում 2013 թվականից իշխում է վրացական երազանք կուսակցությունը, որը Ռուսաստանի հետ հարաբերությունների հարցում փողզիջումների կողմնակից է։ Այդ կուսակցության ոչ ֆորմալ առաջնորդը եւ Վրաստանի ամենաազդեցիկ քաղաքական գործիչը Բիդզինա Իվանիշվիլին է, ով 1990-ականներին Ռուսաստանում մեծ բիզնեսի տեր էր դարձել։ Իվանիշվիլիի հակառակորդները մեղադրում են նրան ռուսամետ գործիչ լինելու մեջ, սակայն մեծ հաշվով Վրաստանի քաղաքական գիծը դժվար թե փոխվի կախված նրանից, թե որ քաղաքական ուժն է իշխանության կրողը։ Վրաստանն ընդհանուր առմամբ շարունակում է մնալ արևմուտքի դաշնակիցը։ 2013 թվականին Վրաստանը ստորագրեց ասոցացման պայմանագիր, որով ավելի մոտ դարձավ Եվրամիությանը։ Աբխազիան եւ Հարավային Օսիան իրենց հերթին հստակ ռուսական կողմնորոշում ունեն։ 2022 թվականի փետրվարին սկսվեց Ռուսաստանի լայնամասշտաբ հարձակումը Ուկրաինայի վրա։
Վրաստանում շատերը վախենում էին, որ Վրաստանը հաջորդն է լինելու։ Շատ վերլուծաբաններ համարում են, որ այդ մտավախությունը իրականություն կդառնար, եթե Ռուսաստանին հաջողվեր իրականացնել իր պլանները Ուկրաինայում։ Ներկայիս իրավիճակը անորոշություն է բերում իր հետ նաև Վրաստանի համար։ Ակնհայտ է, որ ինչպես ռուս-վրացական, այնպես էլ վրաց-աբխազական և վրաց-օսական հակամարտությունների ելքը մեծապես կախված է լինելու նրանից, թե ինչ տեղի կունենա Ուկրաինայում։